ստացումեմ մելոգրանոյի մակարոնը։ Հետո։ Դե հետո ցերեկը Պերերիվին էս հոգնածը սոված գալիս ատուն պատրաստում եմ մելոգրանոյի թաթար բորակին։ Շարունակեք։ Իրիկուններ, որ գործից է սոված հոգնած գալիս ատուն պատրաստում եմ մելոգրանոյի սպագետին։ Հասկանում եք ինչու՞մ է խնդիրը։ Իհարկե։ Դուք բողոքում եք, որ ձեր կինը ամբողջ օրը մելոգրանո է պատրաստում։ Հակառակը, գիշերն էլ եմ մելոգրանոսում չի տալիս։ Մելոգրանո, ուշտավամարդ, երջանիկ ընտանիք։ Ես տուն եմ գնում, ինչ բերեմ հետս։ Ուրեմն բեր հաց, պարտադիր սև, կաթ, պարտադիր թարմ, միս, պարտադիր դիետիկ, ձու, պարտադիր տեղական և սև բրինձ, պարտադիր մառանիկ։ Սիրում եմ քեզ, բադու պարտադիր։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մառանիկ։ Բարևցե սիրելի հեռուստադիտող, ահա Վասիկ կրկին անգամ եթերում է Քարիչ Փափուկ հեռուստանախագիծը։ Ամեն օր դարբեր և ամեն օր առողջարար ուտեստներ մտածելով և առաջարկելով ձեր խոհանոցային քաղցր հոգսը դարձրել եմ իմը։ Այսօր միասին պատրաստելու ենք բրինձով աբուր և լազանյա։ Գնացինք։ Յուրաքանչյուր խոհարար ունի համեղ գերագրատեսակների պատրաստման իր գաղտնիքը, սակայն կա մեկ համընդհանուր չափանիշ, որը բոլոր պատրաստվող գերագրատեսակների ընդիր համի գրավականն է։ Դա փաղաթիչների բարձր որակն է։ Մարանիկ ընկերությունը սիրով ապահովում է այս կարևոր պայմանը՝ իր սպառողներին ներկայանալով միայն հադնդիր և բարձրագարկ արդատրանքով։ Լինելով Հայաստանյան փաթեթավորված ծավարեղենի շուկայի առաջադարներից մեկը, արդեն ավելի քան 20 տարի Մարանիկ ընկերությունն առաջարկում է ծավարեղենի ավելի քան 40 և համեմունքների 80-ից ավելի տեսակներ, որոնցում արգա են ինչպես ավանդական համարվող, այնպես էլ եզակի և հազվագյուտ արդատրանքներ։ Շնորհիվ արդատրանքի բարձր որակի և որդեգրած աշխատանքային սկզբունքների, ընկերությունը ձեռք է բերել համազգային վստահություն և բարձր վարկանիշ։ Լազանյա Մելոգրանո։ Լազանյա Մելոգրանո 1 տուփ, աղացած միս 200 գրամ, լոլիկ 3 հատ, սող 1 հատ, սխտոր 2 պճեղ, գազար 1 հատ, նեխուր 1/2 կապ, դափնու տերև 4 հատ, կարագ 50 գրամ, լոլիկի մածուկ 1 ճաշի գտալ, պարմեզան պանիր 50 գրամ, բուսայուղ, ջուր, սև պղպեղ, աղ։ Սոուս, կաթ 200 մլլիտր, կարագ 50 գրամ, ալյուր 100 գրամ։ Լազանյա փարը գալիս է հունարեն լասանա կամ լասանոն բարից, որը նշանակում է տաք ափսե։ Այսօր միասին պատրաստենք լազանյա, բայց ոչ դասական լազանյա, մելոգրանո մեզ առաջարկում է այսպիսի ծողիկներ։ Մենք այսօրվա լազանյան պատրաստելու ենք այս ծողիկներով։ Եկեք առաջի հերթին իրանց սկսեմ խաշել ու մի կողմից պատրաստենք լազանյայի սոսը։ Արդեն գիտենք, որ սպագետտի կամ ինչ-որ մակարոններ են պատրաստելիս, ջրի մեջ ընդամենը ավելացնում ենք աղ և ձետ չենք ավելացնում, որտեղ դա Իտալիայում ընդհանրապես ընդունված երևույթ չէ։ Իտալացիք շատ են նեղվում, երբ իմանում են, որ մարդիկ մակարոն պատրաստելիս մեջը ձետ են լցնում։ Ուրեմն ջուրը մի քիչ թող երա, մեր մակարոնները, այսինքն լազանյայի տեսկով մակարոնները, ինչի համար եմ ասում լազանյայի տեսկով, որտեղ ինքը այսպես ալիկոտ ինչ-որ եզրեր ունի դրա համար, և արդատրողը մեզ առաջարկում են, որ 7-ից 10 րոպեում ենք պատրաստում։ Մի քիչ էլ ջուր ավելացնեմ, որտեղ երկար է։ Անպայման այս ջրից օգտագործելու ենք թանցուրգի մեջ։ Աղ, և այսպես պակենք, ինք արդեն պապկելով, արդեն պապկեց։ Երբ լրի պապկի գպակենք, ուրեմն, հիմա պետք է պատրաստենք լազանյայի թանցրուկը, մեզ հարգավոր է լոլիկ, ուրեմն պետք է պատրաստենք լազանյայի համար թանցրուկ, իմիջիայլոց ասեմ, որ երկու հատ թանցրուկ ունենք, մեկը լոլիկով և աղացած միսով, մյուսը սոս բեշամել, այսինքն մի քանի անգամ պատրաստենք ալյուր գարակ կաթ։ Հիմա լոլիկները քերենք,
գեղեվը չենք տնում սոսի մեջ, դրա համար մանրելուց, այսինքն այսպես քերելուց անպայման ուշադիր եղեք, որ գեղեվը հանեք։ Արդեն քերելու ընթացքում գեղեվը այսպես մնում է ձեր ձեռքին։ Միջուկը լավ քերում ենք, գեղեվը կցում ենք։ Ուրեմն ընթացքում հիմա լոլիկը քերեմ, վերջացնեմ, ընթացքում պետք է սոխը սխտորի հետ մի քիչ զեյթունի ձեթով եւ մի քիչ կարակով պետք է խարգեմ։ Ահա վասիկ լոլիկը քերեցինք, տապակը տնենք եւ սկսենք սոխը խարգել։ Սոխ եւ սխտոր, ինչեւ դաբակը դականա, սխտորը սենց ենք անում։ Եվ այսպես մի քիչ կարող եք մանրացնել։ Ես ընդհանրապես սիրում եմ, որ լազանյայում սխտորը սենց ադամիդակ գալիս է, այդ իսկ պատճառով շատ չեմ մանրացնելու։ Մի քիչ զեյթունի ձեթ, կարակ, ու առաջին հերթին սխտորը լցնում ենք, որպեսի ձեթը սխտորի համը լավ վերցնի, հետո նոր սոխը, այսպես, սոխը ավելացրեցինք, այս ընթացքում մենք հիմա այստեղ խամեմունքները գավելացնենք եւ կդրադենք նեխուրը։ Սե բղբեղ մարանիկից կարմիր բղբեղ, ուրեմն դապնու դերև 2-3 հատ բավական է եւ արդեն կարող ենք ավելացնել քերած կազարը։ Կազար ավելացնում ենք, աղացած միսը շատ չպետք է դաբակվի, այդ իսկ պատճառով սկսեցի բանջարեղեններից, բանջարեղեններ մի հատ լավ պետք է ջուր թողնի, այնուհետև աղացած միսը ավելացնենք, որպեսի շատ չդաբակվի, աղը ավելացնենք, եւ աղացած միսը, մի քիչ աղացած միսն էլ այսպես բանջարեղեններով խարկվում է ու ավելացնում ենք լոլիկը, մի ճաշիկ տալել լոլիկի մածուկին ավելացնելու եւ մի քիչ արդեն մեր պատրաստ լազանյայի ջրից, արդեն խաշվել են լազանյաները եւ ինչպես գիտեք մենք պատրաստում ենք ալդենթե, այսինքն ադամիդակ զգալի, ադամիդակ եգող, դա իտալերեն թերմին է եւ ընդհանրապես օգտագործում են մակարոնեղենի համար, որ մակարոնեղենը կամ սպագետտիները պետք է լինեն ալդենթե, ադամիդակ զգալի։ Հիմա լոլիկը կավելացնեմ եւ կթողնեմ թանցրուկը կամած-կամած կեփվի ու ես նեխուրը կգտրադեմ, կհանդիպենք մի փոքր անց։ Մելոգրանոն ներկայացնում է հայկական ավանդական դեսականի, արշտա, թաթար բյուրեգի եւ գյուղական, ինչպես նաեւ բոլորիս հայտնի պաստաների լայն դեսականի Մելոգրանո, բացահայտենք հայկական խոհանոցը միասին։ Նորույթ Մելոգրանոից մեծ խխունչ լցոնման համար, բացառիկ արդատրանք երեխաների համար, մակարոնչիկ այպենկի Մեսրոպյան դարեր։
Melograno. Բացահայտենք իտալական խոհանոցը միասին։ Melograno-ն ներգրավում է ալյուրի հատուկ տեսականի թխվածքների համար։ Melograno. Ձեզ համար ուտեստի պատրաստումը կդառնա հետաքրքիր եւ համեղ ժամանց։ Ուրեմն արդեն լազանյայի այսպես ասած ծողիկները պատրաստ են, խաշեցինք, ճրկամեցինք, հիմա այստեղ իրեն լցնում ենք կացայի մեջ։ Եվ որբեսի մինչև մեր մադուցելը իրար չի գտնի, մի քիչ զեյթունի ձեթ ենք ավելացնում։ Ու այսպես խառնում ենք, քանի որ ինքը դակ է, թանցրուկը հետո ենք ավելացնելու։ Կարող ենք այսպես ձերքով նամանալ ծերնոցներուն։ Եվ վերջ։ Այսպես սա վերցնենք այստեղ։ Սա արդեն հիմնական թանցրուկն է։ Հիմա պատրաստենք սոս բեշամելը։ Սոս բեշամելի համար մեզ հարգավոր է գատ, ալյուր եւ կարակ։ Ավելի առաջ բազմիցս միասին պատրաստել ենք սոս բեշամել։ Գիտեք, որ ինքը ֆրանսական խոհանոցին պատկանող հիմնական սոս է, բայց իտալացիք սա օգտագործել են լազանյայի մեջ։ Ուրեմն ալյուր, կրգինանք Melograno-ի արդատրանքից այս ալյուրն եմ օգտագործելու։ Կարակը հալացնում ենք։ Գատը պետք է անպայման լինի սենյակային դակությամբ, որպեսի գնդիկներ չառաջացնի սոս բեշամելի մեջ։ Աղենք ավելացնում։ Սեր բխբեղ։ Եվ արդեն ալյուրը կարող ենք ավելացնել ու խառնել։ Սատնենք։ Ալյուրը լավ խառգում ենք, գույնը շատ չպետք է փոխի, բայց գնդիկ-գնդիկ չպետք է մնա, ահա այսպես, որ արդեն ինքը ընդհանուր խույսի է վերածվում։ Գաթը ավելացնում ենք։ Եվ արագ-արագ խառնում։ Այնուամենայնիվ, եթե սոսը կնդիկներ ունենա իր մեջը, գիտեք, որ ձերքի հարիչը օգնության է հասնում, ձերքի հարիչով հանգիստ կարող եք այդ կնդիկները վերացնել։ Եվ մեր սոս բեշամելն էլ պատրաստ է, ահա։ Պետք է մի հատ երգը բոլոր այս սանգվածը տակը անջատենք ու անցնենք աբուրի պատրաստության։ Ահա վասիկ ընդհանուր դեսքը սա է։ Սոս բեշամելի։ Կհանդիպենք մի փոքր անց։ Լազանյա Melograno պատրաստման եղանակը։ Լազանյայի ձողիկները խաշել, ջրքամել, բուսայուղով համեմել, ապա գազարը քերել, լոլիկը եւ նեխուրը կտրատել։ Ահացած միսը սոխով, սխտորով, կարաքով եւ բուսայուղով տապակել։ Ավելացնել գազարը, լոլիկը, նեխուրը, դափնու տերևը եւ լոլիկի մածուկը։ Սոուսի համար կարաքը տապակում հալեցնել, ավելացնել ալյուրը եւ կամաց-կամաց ավելացնել սենյակային ջերմաստիճանի կաթը, սև պղպեղը եւ աղը։ Մարանիկ ընկերությունն առաջարկում է հարմարավետ փաթեթավորման բարձրակարգ կակաո, որը յուրահատուկ համ և քույր կհաղորդի յուրաքանչյուր թխվածքի և ըմբելիքի։ Բրնձի ապուր։ Բրինձ կես բաժակ, մածուն 1 ջրի բաժակ, լոլիկի մածուկ 1 ճաշի գտալ, կիտրոն, կարմիր պղպեղ կես հատ, կարակ 50 գրամ, հավի արգանակ, ուրց, սև պղպեղ, կարմիր պղպեղ, աղ։ Ուրեմն միասին պատրաստելու ենք արդեն բրինձով աբուրը։ Առաջին հերթին պատրաստեցինք լազանյան, քանի որ փուլեր ուներ, բայց հիմա պետք է պատրաստենք մեր աբուրը։ Աբուրի համար մեզ պետք է բրինձ։ Ես օգտագործել եմ իհարկե մարանիկի բրինձը։ Ուրեմն մեզ կես ջրի բաժակ բրինձա պետք լինելու։ Ուզում եմ ոչ բոլորը բացեմ, բայց շատ լավ բացեց։ Այս աբուրը ես ստեղծագործեցի, կարող եմ ասել,
գիտեք որ ես խոհանոցում լից կթափում եմ եւ այստեղ հանգստանում եմ եւ գործեմ անում, երբ գործեմ անում։ Այս աբուրի ես ստեղծագործեցի, բրինձենգ օգտագործելու մածուն, լոլիկի մածուկ եւ բղբեղ։ Եկեք սկսենք կարմիր բղբեղը գտնատելուց։ Կարմիր բղբեղը մի քիչ պետք է մանդացնենք կամ շատ մանդացնել պետք չի, որտեղ վերջում իրեն կրեմի ենք վերածելու ամբողջ աբուրը, այդ իսկ պատճառով սենց քարագուսները բավարար է։ Այսպես ու դնենք կարծայի մեջ, մի քիչ կարակով խարկվի։ Կարակ։ Կարմիր բղբեղը ավելացնում ենք, որ մի քիչ խարկվի։ Սենց բան կարող ենք գործածել։ Այս ուտելիքը ես ներշնչվեցի Ագնո Շրջանի թարխանայից եւ այդպես ստեղծագործեցի։ Ուրեմն ինչ է թարխանան։ Ցորենը խաշում են, հետո չորացնում են եւ աղում են, ու այդպես են օգտագործում եւ աղալու ընթացքում դարբեր չափերի են աղում, միջին չափսի մեծ, փոքր եւ ամեն մի չափսը մի ուտեստի համար է։ Եվ այդ նույն ցորենը, ամրանը կամ թանի հետ են թրջում, կամ ջուրի հետ են թրջում, կամ շիլայով եւ խաղողի հյութով են թրջում ու պատրաստում են թարխանա, որը աբուրների մեջ են օգտագործում, ջաշերի մեջ են օգտագործում։ Ընդհանրապես Ագնաշրջանում հարուստ է եղել հայկական խոհանոցը, եւ ոչ միայն խոհանոցում, Ագնը մեզ շատ երևելի անձին է դվել քաղաքացիական ասպարեզում, երաշտական ասպարեզում, գրոնական եւ հասարակական գործունեության ասպարեզում։ Դրանցից ամենահայտնին, բոլորիս հայտնին բանաստեղծ Միսակ Մեծարենցն է։ Հիմա այստեղ բրինձն էլ ավելացրեցի, մի քիչ էլ բրինձը սենց յուղի հետ խարկվի, շատ չէ։ Նոր արգանակը կարող եմ ավելացնել ու մենք կպատրաստենք այս աբուրի թանցրուկը, այսպես ասած։ Մեջ մի հատ թանցրուկ պետք է լինի, մածուն, դոմատի մածուկ, ուրց եւ աղ կարմիր բղբեղ, սեղ բղբեղ։ Ուրեմն արգանակն էլ ավելացնեմ, մարմանդ կրակով կամանց-կամանց, մինչև բրինձը եփվի։ Ուրեմն թանցրուկի համար մեզ հարգավոր է մածուն, ուրց, մի ջաշիկ տալ լոլիկի մածուկ, սև բղբեղ, կարմիր բղբեղ, աղ եւ մի քիչ առաջ մոռացա ասեմ, լիմոնի հյութ։ Խառնում ենք բոլոր այս բաղադրիչները իրար, այսպես բոչերը հանում ենք անպայման, ուրցի բոչերն են։ Լավ խառնելուց հետո, ինչպես միշտ, ավելի առաջվա մեր եթերներում ցույց եմ տվել այս գաղտնիքը, մոտենում ենք մի քիչ գրագին, այս ջուրից անպայման վերցնում ենք այս թանցուկի մեջ, որբեսի մածունը չգդրվի, երբ այստեղ արդեն հանդիպի դաքի հետ։ Թանցուկը այսպես պատրաստեցինք, մի քիչ արդեն աբուրը երկալը սկսի, թանցուկներ ենք խառնելու։ Ինչպես ասեցի, Ագնաշրջանը մեզ դվել է երևելիներ, որոնցից մեզ հայտնի է, ասեցի, Միսակ Մեծարենցը, իր նուր փոքով եւ քնարական, այսպես ասած, բանաստեղծություններով։ Այդ երդասարդ բանաստեղծը, գիտեք, դե Տշխեմ հիվանդությամը պատճառով շատ շուտ հերացավ մեզանից, բայց իր այդ երգերը, որ գրել եւ թողել է, մոտ 130 հատ են, եթե չեմ սխալվում, առ այսօր շատ ակտուալ են եւ շատ ժամանակակից բանաստեղծություններ ունի, որ իսկապես կարծես այս օրերի համար գրված լինի։ Ուրեմն ունի մի բանաստեղծություն, որ շատ համամարտկային է։ Պատկերացեք այդ ծանր հիվանդությամբ երդասարդ պատանին գրում է համամարտկային ոճով, եւ այդ աղոթք բանաստեղծությունը կոչվում է Արթի Մարթու հայրմերը, ուզում եմ մի երկու երեք տող գարթամ ցես։ Ասում է՝ «Դուր ինձ դեր ուրախություն անանցնական,
Զանգակներու պես զայն գախեմ ամեն թրան, ու զերտ նարոտ ամեն թրան զայն բսակեմ։ Այս երեք դողի մեջ պատկերացուեք ինչ մեծ աշխարհ կա։ Եվ ունենք եւս մի հանճարեղ բանաստեղծ, գրգին անգամ ագնից, պատկերացեք մի դեղ քնարական հոգով մի բանաստեղծ, մյուս կողմում ըմփոստ եւ անվախ մի բանաստեղծ, որը կոչել ենք մենք Սիամանթո, այսինքն Աթոմ Յարջանյանը Իրաննու, բայց ասում ենք Սիամանթո, եւ ինքը ասում է. «Ավախ, աբարանքիմը բես մեծ է իր եւ շքեղ, ու ես երդիկներուց սպիտակ կադարեն, աստղաձորան քիշերներու հույսին հետ, վարեն ահեղավազ եփրադին գունգնտրեի. Ապ մը մոխիր աջունիս հետ հայրենի դուն, ապ մը մոխիր քու մոխիրետ, ով բիդիպերե, քու հիշադագետ, քու ցավետ, քու անցյալետ, ապ մը մոխիր իմ սրդիս վրա ցանելու»։ Եվ այսպես ագնը, ահա, հարուստ էր և խոհանոցով, և քրագանությամբ, և երաժշտությամբ, և մենք շատ դաղեր ունենք, որ ագնից է դուրս եկել, ունենք ժողովրդական երգեր, որ ագնն է մեզ համար ժառանգ թողել, և ունենք շատ անդունիներ, ու մեր երաժշտական կյանքին ագնը դվել է Նիկոլ Կալանտերյան։ Նիկոլ Կալանտերյանը, գիտեք, որ շատ ստեղծագործություններ ունի Դերյանի խոսքերով։ Ուրեմն հիմա այստեղ թանցրուկն ենք ավելացնում աբուրի մեջ, ու մեր աբուրը հարիչով հարում ենք, կհանդիպենք մատուցելուց։ Բրինձի աբուր պատրաստման եղանակը։ Բրինձը, կարմիր պղպեղը, հավի արգանակով եփել, ավելացնել կարագ։ Մածունը եւ լոլիկի մածուկը խառնել, ավելացնել կիտրոնի հյութը, սև պղպեղը եւ աղը։ Մածնով խառնուրդը ավելացնել բրինձին, եռալուց հետո ձեռքի հարիչով հարել։ Ահա վասիկ այսօր միասին պատրաստեցինք երկու համեղ ուտեստ, բրինձով աբուր, որը իմ ստեղծագործություններ, եւ իտալական լազանյա, որը դասականների մեջ է մտնում աշխարհում, բայց մենք այսօր պատրաստեցինք մի այլ մոդեցումով, նոր մոդեցումով, որովհետեւ արագ փոխվող աշխարհում մենք էլ խոհանոցում պետք է կամաց-կամաց փոխվենք եւ խնայենք մեր ժամանակը։ Ուրեմն, ինչպես միշտ ասում ենք, առողջ եղեք, առողջ ծնվեք, բարյախորժակ, կհանդիպենք։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։